Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանում մեկնարկել է քաղաքերազների համար նորություններ հայ ֆիլմի համար խորագրով աշխատաժողովը, որին մասնակցում են ճարտարապետական բուհերի ուսանողներ 7 երկրից։ Աշխատաժողովը ակադեմիական քաղաք ծրագրով իրականացնում է գերմանական ճարտարապետական մշակույթի ակադեմիան։ Օտար երկրացի ապագա ճարտարապետների այցի նպատակն է ուսումնասիրել եւ հենց տեղում հասկանալ, թե ինչ ճարտարապետական լուծումներ կարող են տրվել եւ ինչ հեռանկարներ ունի հայ ֆիլմի տարածքում միջազգային մակարդակի կինոարդյունաբերական քաղաքի կառուցումը։ Գերմանական ճարտարապետական մշակույթի ակադեմիան հիմնադրել է GMP International GmbH Architects and Engineers ընկերությունը, որին պատվիրակվել է ակադեմիական քաղաքի գլխավոր հատակագծի մշակման աշխատանքները։ Մեր առաջնային նպատակն է հենց տեղում հասկանալ մեր առջև դրված խնդիրը։ Ուսանողները կներկայացնեն իրենց պատկերացումները տարածքի ճարտարապետական լուծումների հետ կապված։ Նրանց այս հարցում օգնում են բազմափորձ ճարտարապետները։ Հայև արտասահմանցի մոտ 2 տասնյակ ուսանող գերմանական կազմակերպության ներկայացուցիչների հետ հայ ֆիլմ կինոստուդիայի տարածքում նախագծային աշխատանքներ կիրականացնի, կայցելեն նաև պատմամշակութային այլ կոթողներ։ Իրանք մշակում են գլխավոր հաստատակագծի հայեցակարգը, որտեղ արծացվելու են հիմնական դրույթները։ Մյուս փուլը արդեն երբ որ շենքեր, հատվածներ, կտորներ, հա, արդեն համալսարաններ իրանց մասով մշակվելու են նաև տեղացի ճարտարապետների կողմից մրցույթների միջոցով, այսինքն սա հիմա վերջնական են աշխատանքային աշխատանքը, չի, սա առաջին փուլն է, որտեղ նշվում է գլխավոր հաստատակագծի հիմնական դրույթները։ Նախագծի գործընկերն ու աջակիցը Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանն է։ Աշխատաժողովի աշխատանքները կշարունակվեն Համբուրգ քաղաքում, որտեղ հայ և արտասահմանցի ուսանողները կավարտեն նախագծային աշխատանքները և կներկայացնեն տարածքի զարգացման կոնցեպտուալ առաջարկներ։